Հայելյանական փառատոնն առանձնացավ նաև հատուկ մրցանակներով, դիպլոմներով, մեդալներով ու կոչումներով։ Ոսկե ծիրան Երևանյան կինոփառատոնի հիմնադիր տնօրեն Հարություն Խաչատրյանը նախագահի հրամանագրով ստացավ ժողովրդական արտիստի կոչում։ Փառատոնի գեղարվեստական տնօրեն Սուսաննա Հարությունյանը մշակույթի վաստակավոր գործիչ է ճանաչվել։ Ծրագրի տնօրենը ստացավ Մովսես Խորենացի մեդալ, իսկ Ոսկե ծիրան փառատոնի փոխտնօրեն Արա Խանջյանը մշակույթի նախարարության կողմից պարգևատրվեց ոսկե մեդալով։ Հոբելյանական երեկոյի ամենամեծ մրցանակը Ատո Մեգոյանինն էր։ Ոսկե ծիրան կինոփառատոնի պատվավոր նախագահ կանադահայ ռեժիսորը պարգևատրվեց անկախության 21-ի կապակցությամբ թողարկված հոբելյանական շքանշանով։ Այս փառատոնը հայաստանի համար երազիբես է, երազիբես, իսկվես, you know, like, I think that we have, it's like a dream come true. Սենց համար իսկապես անսպասելի էր, շատ հուզված եմ և շատ ուրախ, ինձ համար մեծ պատիվ է այդպիսի մեծ մրցանակ ստանալը։ Ես շատ շնորհակալ եմ, իսկապես ասին համար, this is a men's panel in Zimare. Yeah, men's panel. Տոնական երեկոն հարուստ էր մրցանակներով, մշակույթի նախարարությունը նաև փառատոնի պատվավոր հյուրերին պարգևատրեց, իսկ Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի ռեկտորը շնորհեց պատվավոր պրոֆեսորների կոչումներ, Ոսկե ծիրանն էլ իր հերթին փառատոնի լավագույն բարեկամներին հոբելյանական հուշամեդալներ հանձնեց, ինչից հետո սկսվեց այն, ինչին սպասում էին բոլորը։ Խմբությունից, մեդալներից ու միջոցառումից հետո դժվար էր պատկերացնել, որ որևէ մեկը կարող է ճիշտ ժամանակին արթնանալ ու սկսել փառատոնային 5-րդ օրը։ Բայց ամեն ինչ սկսվեց ճիշտ ժամանակին, առաջինը Յոս Տելինգի ասուլիսն էր։ Աշխարհահռչակ ռեժիսորը լրագրողներին պատմեց իր ֆիլմերի և հաջողության բանաձևի մասին։ Հիմա հատկապես հեշտ է ֆիլմեր նկարահանել, ժամանակակից տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս փոքր բյուջեյով մեծ ֆիլմեր նկարահանել։ Կինոյում կարևորը լավ գաղափարն է ու այն իրականացնելու ճիշտ ճանապարհը։ Վստահ եմ, որ մեծ ցանկության դեպքում հնարավոր կլինի նկարահանել ցանկացած ֆիլմ։ Հիմա թվային տեխնիկան թույլ է տալիս մի քանի անգամ ավելի մատչելի նկարահանել ֆիլմեր, ուստի պետք է միայն մեծ ձգտում ունենալ։ Ռուսաստանցի Ելիզավետա Ստիշովան Ոսկե ծիրանի ԱՊՀ երկրների ֆիլմերի ծրագրում ներկայացնում է իր Չայկա Ճայը ֆիլմը։ Ղրղզստանում ապրող ռուս ուսուցչի մասին պատմող ֆիլմը արդեն մի քանի մրցանակ է ստացել և հիմա էլ շարունակում է մասնակցել տարբեր փառատոնների։ Ելիզավետան մտադիր է իր հաջորդ ֆիլմն էլ նկարահանել Ղրղզստանում, բայց արդեն նաև հայ դերասանների մասնակցությամբ։ Մի քանի ամիս նախապատրաստվելուց հետո 20 օրում նկարահանեցինք ֆիլմը։ Շատ քիչ միջոցներ ունենք, բայց իմ պրոդյուսերները կարողացան օգնել, որպեսզի ամեն ինչ ավարտին հասցնենք։ Մոնտաժն էլ վերջերս ենք ավարտել, հիմա լավ ձայնով ու պատկերով ներկայացնում ենք հայ հանդիսատեսին։ Հայկական համայնապատկերում ներկայացվում է «Այնտեղի մարդիկ» ֆիլմը։ 20-ամյա Յանը և նրա ընկեր Քրեքերն իրենց բացիթողի արվարձանում ներգրավված են մի շարք հանցագործությունների մեջ։ Հանդիպելով ոսկե երիտասարդության ներկայացուցիչ գեղեցկուհի Սաբինային, Յանը փորձում է ամեն ինչ նորից սկսել քաղաքի կենտրոնում, սակայն արհամարանքի է արժանանում։ Սիրո, կարեկցանքի և նոր հնարավորության նրա հույսերը փշրվում են բախվելով բուրժուական շատ ավելի անողոք օրենքներին, և նա հույսը կարող է միայն իր վրա դնել։ Ինձ շատ ուրախացնում է այն փաստը, որ ընդհանրապես կինոթատրոններ, երբ որ ֆիլմը վերջանում է, երբ որ տիտրերը սկսվում են, հանդիսատեսը ուղղակի դուրս է գալիս դալի, ճիշտ աստիճանաբար, չէ՞։ Իսկ այդ ֆիլմի ժամանակ իրանք մինչև վերջի տարը մնում են ու մինչև վերջնականապես էկրանը մթանում են, հանդիսատեսը մնում են ու ծափարում են։ Սա կարծում եմ խոսում է ֆիլմի ուզիչ լինելու մասին։ Արևելքից արևմուտք, մոդեռնից պոստմոդեռնիզմ։ Այս խորագրով ժամանակակից արվեստի թանգարանում այսօր բացվել է ցուցահանդես, որին մասնակցում են ավելի քան 70 նկարիչներ։ Անվանի և սկսնակ, բայց տաղանդավոր հայ նկարիչների աշխատանքները մի քանի օր կցուցադրվեն ու հետո նաև աճուրդի կդրվեն։ Կազմակերպիչները նպատակ ունեն առաջիկայում կայք ստեղծել, որտեղ կներկայացվեն հեղինակների աշխատանքները։ Ինչպես և Հարությունը, և բոլոր կազմակերպիչները Ոսկե ծիրանի այդ ուժը ջանքը դրել են և 10 տարվա մեջ այս մի
ֆանտաստիկ աննկարագրելի ուրեմն նախագիծը իրականացնում են, մենք ուզեցինք առաջին հերթին մի փոքրիկ մեր կողմից էլ մի նումաներ դնենք, գեղարվեստը ներկայացնենք, միացնենք ռեժիսորներին, նկարիչներին, քանդակագործներին։ Ցուցահանդեսի ներկայ են նաև Ոսկե Ծիրան կինոփառատոնի հյուրերը։ Այս տարի Ոսկե Ծիրանի ամենասիրված հյուրերից մեր հայրենակցուհի կանադահայ դերասանուհի Արսինե Խանջյանը արժանացավ Հենրիկ Իգիթյանի անվան մրցանակի ու որպես պարգև ստացավ Մինա Սավետիսյանի գծանկարներից։ Ձևում իմ պատմությանս իմ ժողովրդի ունեցած այդ ինչպես ասեմ զորավոր ձևավորմունն է, որ կամ ուժն է, որ սկացած եմ եւ սորված եմ ձևում օգտագործել։ Այսօր այս անագնգալը իսկավես իմ կյանքիս մեջ շատ իմաստալից բան է, որտեղ կստանամ այս մեկը իմ շատ սիրելի ժողովրդիս կողմից։ 10-րդ Երևանյան կինոփառատոնում նշում են նաև Արտավազդ Փելեշյանի 75-ամյակը։ Այս կապակցությամբ ցուցադրվում են նրա ֆիլմերը։ Արտավազդ Փելեշյանն անգնահատելի դեր ունի համաշխարհային կինոմատոգրաֆում։ Նրա ֆիլմերը ցուցադրվել են տասնյակ երկրներում, իսկ փելեշյանական նորամուծությունները կինոյում մնում են չգերազանցված։ 5-րդ փառատոնային օրը ավարտվեց Արտավազդ Փելեշյանի ֆիլմերի ցուցադրությամբ։ Իսկ ինչով են զբաղվելու փառատոնի հյուրերը, մասնակիցները երեկոյան, դուք կտեսնեք վաղը օրագրի եթերում։